լրություն, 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 պարոն Հակոբյան, իրոք, եթե տենց բան եք ասում եւ բոլոր գործընկերներին, էլի, տենց անհասցե դուք ասեցիք, ես էլ ասում եմ դուք եք արել դա։ Երբ որ բան եք ասում, բարի եղեք, առավել եւս եթե այդ ասածը դալիճում կարող է պրովոկացիա ընկալվել, անուն տվեք, անուն տվեք։ Լրություն։ Լրություն։ Սունեցիներին էիք բաժանում, Ղարաբաղցիներին էիք բաժանում, մենք գնացե մեռե ու կռիվ են կարե, թե քաղաքական դաշտում, թե պատերազմում։ Լրություն։ Պարոն Մինասյան, մի խանգարեք նիստը վարողին։ Մի խանգարեք նիստը վարողին։ Մի խանգարեք նիստը վարողին։ Ասում եմ, մի խանգարեք նիստը վարողին։ Լրություն դալիճում։ Դա դիմեք էթիկայի հանձնաժողով կստեղծեք։ Իմ հետ կապված, իմ հետ վարման կապ հետ կապված միակ իրավունքը, որը որ դուք ունեք, ձեր իսկ կողմից ընդունված օրենքով էթիկայի հանձնաժողովն է։ Բարի եղեք, ստեղծեք հանձնաժողով։ Շարունակեք, պարոն Հակոբյան։ Լրություն դալիճում։ Սպիտակների սևերի ձեր թիմակիցը չգիսեց առաջ անգամ։ Իսկ նախկինները ով ասեց առաջ անգամ, որ մեկ նախկին եք դուք ներկա։ Չնայած դուք արդեն նախ դուք էլ եք նախկին արդեն։ Լավ, մյուս հանգամանքին անդրադառնամ։ Նույն ձեր ծրագրում, նույն նախաբանում գրված է, որ բացի դատախազությունից, ոստիկանությունից, քնչական մարմիններից, իշխանության ճյուղ հանդիսանող անկախ դատական համակարգը, ուստեղ առանցքային խոսք է գրված, պիտի ամեն ինչ անի, որպեսզի կառավարության կողմից կյանքի կոչված նախագծերը, օրենքի նախագծերը կոչվեն կյանքի։ Այսինքն ժողովուրդ լուրջ է ասում, որ դատական համակարգը պետք է հիմա պիտի դա անի։ Ինչը որ ձեզ այո մասամբ այսօր հաջողվել է, դա պետք է փաստենք։ Այսօր իրավապահ մարմինները, որը իրականացնում են քրեական հետապնդում, ինչպես նաև իրանց վրա վերահսկողություն իրականացնող կառույցները, դարել են կամակատարներ եւ մասամբ դարել այո դատարանը։ Արուշ Արուշանյան, Մխիթար Զաքարյան, Արտուր Սարգսյան, Մանվել Փարամազյան, Արամ Գասպարյան։ Այո, համբերեք, ես բոլորին հիշում եմ, ի տարբերություն ձեզ, եւ ձեզ հիշացնելու եմ այդ անունները, դու ձեզ խոսք եմ տալիս, դուք երկար եք հիշելու այս անունները, որտեղ իրանք քաղ բանտարկյալներ են։ Լրություն։ Լրություն։ Ասում եմ, բան շփշի շփրտեմ պարոն Օհանյանի պես։ Լրություն դալիճում։ Կտամ։ Կարող է գասին տեղը վարես, ես քո տեղը լռեմ։ Էս ամենին նեղություն Ժորջան, գործընկերներ ջան, մի րոպե։ Այս ամենին, եթե գումարում ենք ձեր ներկայացված կառավարության ծրագրի վերջի փոփոխությունները, այն են ՊՊԾ-ի անցնելը վարչապետի անմիջական հսկողության տակ, ինչով ես ենթադրում եմ երեկվա ղեկավարի պայլաձևներ բացատրվում, ինչ որ հաջողանալու պահեր էր ուզում ցուցաբերել, եւ ստեղծված նոր հակակոռուպցիոն կոմիտեի, սա հաստատուն քայլերով տանում է մեզ դեպի բռնապետություն իր բոլոր ատրիբուտներով։ Բայց դուք հաշվի չեք առնում, որ երկար չեք կարողանալու պոպուլիզմով, հաճելի բարերով, կենացներով եւ լոզունգներով ստեղծեք ծրագիր, կազմեք, որը կուսային աշխատանքի տպավորություն է տալու, եւ դա կերցնեք նորից ժողովրդին։ Ամեն ինչ ապու սահման կա։ Արան, դու ես այդ տվա։ Լրություն, նստեք տեղներդ։ Նստեք տեղներդ։ Նստեք։ Նստեք տեղերդ։ Ընդմիջում, ընդմիջում ան Շնորհակալություն։ Հարգելի ազգային ժողով, հարգելի նախագահող, հարգելի պատգամավորներ, հարգելի հայրենակիցներ։ Ես այս ամբյոնից վերջին անգամ ելույթ եմ ունեցել 1999 թվականին։ Իհարկե այլ ձև էր այս դալիճը, ամբյոն այլ տեղ էր, բայց իր նշանակությամբ, իր կարևորությամբ հիմա ազգային ժողովը ավելի մեծ դեր ունի Հայաստանի Հանրապետության կառավարության համար, կառավարման գործում, եւ համոզված եմ, որ այս ազգային ժողովը իր պատմական միսիան կկատարի եւ
մեզ բոլորիս այս դժվար իրավիճակից հանելու գործում մեծ մասնակցություն կունենա։ Նախ սրտանց ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ քաղաքացական պայմանագիր խմբակցության բոլոր պատգամավորներին այսպիսի վստահության արժանացնելու համար։ Իմ տարիքը միգուցե այնպիսին էր, որ ես այսպիսի հուզումնալից պահեր պետք է չապրեի, բայց հավատացեք, որ ինձ համար շատ հուզումնալի էր և նաև ես իսկապես զգացված եմ, որ այսպիսի պատվի եմ արժանացել։ Եվ հույս ունեմ, որ ձեր հետ միասին այն բոլոր պատկերացումները, որ ունենք մենք Հայաստանի ապագայի վերաբերյալ, անպայման կիրականացնենք, որովհետև մենք կոչված ենք դրա համար, դուք ընտրվել եք պատգամավոր դրա համար, ես աշխատում եմ կառավարության որպես անդամ այդ գործի համար, և մի կարևոր հանգամանք կա, մենք ուղղակի այլ ճանապարհ չունենք, մենք կոչված ենք հենց նրա համար, որպեսզի կարողանանք ապահովենք մեր հայրենակիցների անվտանգությունը և մեր երկիրը տանել զարգացման ճանապարհով։ Հաշվի առնելով իմ թվարկածները, նաև այսօրվա տարածաշրջանում տեղի ունեցող զարգացումները, մենք առավել ևս կարիք ունենք իմաստության, կայունության, միաբանության և վստահության։ Արագ փոփոխվող աշխարհում, որտեղ մրցակցությունը տարբեր ռեսուրսների համար ավելի կտրուկ է դառնում, չափազանց կարևոր է, թե մենք ինչ պետություն ենք կարողանալու ստեղծել։ Ի վերջո, պետություն ունենալը մեր ինքնատիպ տեսակը պահպանելն է, զարգացնելը և մարդկության այլ ազգերի հետ հարաբերվելու փոխարդաց ինքնահարստացնելն է, և մեզ, և իրենց։ Այնինչ մենք պատմականորեն արել ենք հարստացնելով և կերտելով մեր մշակույթը նաև այլ ափերում։ Այս ամենը հնարավոր է ունենալ, եթե մենք վերաիմաստավորենք մեր ներկան և ամեն գնով կազմակերպենք ստեղծելու մեր նոր արժանապատիվ ապագան, որտեղ ամուր պետությունը մեր հանրային կարիքի վստահելի արդար գործընկերն է։ Ցանկացած հասարակությունում, իսկ անցումային փուլում գտնողների համար ավելի քան կարևորում է քաղաքական համակարգի տնտեսական ինստիտուտների դերը։ Վերջիններևս է պայմանավորված հանրային կառավարման արդյունավետությունը, իշխանության տարբեր թևերի համագործակցությունը, ինչու՞ չէ նաև պետության հարատևությունը։ Ընդհանուր առմամբ, քաղաքական համակարգի բնույթը պայմանավորված է տվյալ երկրի քաղաքական, տնտեսական, սոցիալական և մշակութային կյանքի առանձնահատկություններով, պատմական արժեքներով, բնակչության ազգային կազմով և նկարագրով, հոգևոր կերտվածքով։ Պետական կառավարման այս կամ այն համակարգն իրենք ինքն իրեն ժողովրդավարություն կամ բռնապետություն չի ծնում, բայց նրանցից յուրաքանչյուրը միահյուսելով հասարակական կյանքի այլ օբյեկտիվ գործոնների հետ կարող է հիմք հանդիսանալ մի դեպքում իսկական ժողովրդավարության ձևավորման, մեկ այլ դեպքում բռնապետության հաստատման համար։ Ներկայումս, ինչպես հետխորհրդային հանրապետությունների մի մասում, այնպես էլ Հայաստանում, մշտապես բուրըն քննարկումների տեղի կետարից ժողովրդավարության